տարինեն։ Տեսնես ո՞վ էր ինելու վերջին դուետը։ Որը երկում է տենց ջազ ռոք, տենց էլի։ Եվ Նայրան, որը մեր դասական ու հետաքրքիր դեմքն է։ Կարինե Արուստանյան, ինձ համար փայլուն արտիստ, հետաքրքիր ինչ էր, որ բացի ծնցող ելույթից իր խոսքը շատ հուզիչ էր։ Գույն լսումների փուլը բավականին հետաքրքիր էր ինձ համար, քանի որ էմոցիաներս շատ խառն էին, պտտվեցին բոլորը, սպասում ես, որ կպտտվեմ, բայց որ բոլորը կպտտվեմ, դա միանշանակ շատ հաճելի է և կրկնակի անգամ ուրախալի։ Ինքը առաջին եթերաշրջանին չի անցել և դուրս է մնացել, ես մարդկանց այդ տեսակը սիրում եմ, ովքեր երազում են և ովքեր պայքարում են հասնելու իրենց նպատակին։ Ընտրեցի Հայկոյին ինչու, որտեղ Հայկոյին շատ սիրում եմ իր արվեստը։ Տարիներ շարունակ լսել եմ երգերը, ստեղծագործությունները, հուզվել եմ, ապրել եմ։ Նայրան ինձ համար շատ հետաքրքիր մի երևույթ է, այդպես կարող եմ իրան բնութագրել։ Во время моего выступления ко мне повернулись двое судей, Гайко, на которого я и рассчитывала очень, и Ева Рилас. Անկախ ինձանից իմ ձեռքը գնաց դեպի կարմիր կոճակ, և ես խմելով հանդերձ հասկացա, որ հետո չգիտեմ ինչ եմ անելու իրա հետ, որովհետև ինքը իրոք բոլորից տարբերվում էր և ինքը իրոք Հայաստանի ձայնից դուրս էր։ Իրենց դուետը, որը ես ընտրել եմ, շատ հետաքրքիր է, ես ասեմ ավելին, իմ դուետների մեջ երևի թե ամենահետաքրքիր ընտրված դուետն է, որովհետև դուք այստեղ կտեսնեք շատ категорик տարբեր ժանրեր։ Мы пошли на эксперимент, мы выбрали песню It's a Man's World, но такую версию, которую поёт Паваротти, и мне не придётся петь в другой манере, я буду петь своей родной. Ձիքս Նայրան է, շատ լավ աղջիկ է, շատ բարի, հետաքրքիր, ունի յուրահատուկ բնավորություն և հումորի զգացողություն։ Նայրայի հետ կարծում եմ մեր դուետը այդ բեթլի չի նմանվի, այլ ավելի շատ կլինի դուետ, քանի որ մեզ մոտ միայն ձայնային տարբերություններ չեն, մեզ մոտ ժանրեր են տարբեր։ У меня сильная соперница, прекрасная девушка Карине Рустамян, у которой есть уже своя группа. Для меня это ответственно, потому что это будет битва двух жанров. Այնքան հակառակ բևեռներ են իրարից ու այնքան միասին են, ուզում ես հասցնես և մեկին լսես, և մյուսին լսես ու հասկանում ես, որ իրենք միասին են, դու դարձել են այս ենց, միամ։ Կարծում եմ շատ հետաքրքիր ալինելու, ես ինքս անամպեր սպասում եմ, թե երբ պետք կլինի այդ ելույթը, որ ես էլ ինքս լսեմ։ Հույս ունեմ, որ այն ամեն ինչ մենք կապրենք բեմի վրա, կկարողանանք ճիշտ փոխանցել նաև մեր ունկնդիրներին։ Пусть победит лучший. Եվ այսպես, Կարինե Արուստամյան և Նայիրա Ասատրյան, This is a Man's World. Մեն ամարդը սկսված է։ This is a man's world. This is a man's world. Better than nothing, nothing without a woman or a girl. Take us off of the road. Man, need the trees to carry heavy loads. Man, need the electric lights to take us out of the dark. Man, need the boat for the water like Noah. Man,
Երկու բառից բուն իմաստով խելագար։ Վաո, բայց կարող ենք վերջին մասը միատել։ Այդ միատել անել։ This is our Առողջ գիշը շատ լավ բան է։ Բրավո, Նաիրա Սադրյան, Կարինե Արուստամյան։ Եվ այն դեպքերից է, երբ ես պետք է ասեմ, կամաց ծափարեք, բավական է ծափարեք, էլ մի ծափարեք, եթե կարող եք։ Չեք կարող։ Նաիրա, տեղը դիր Կարինեին, լավ։ Վերջ, եկեք ինձ մոտ։ Մեր Նազենի։ Շնորհակալ եմ անչափ։ Մենք ունենք շատ կարևոր խոսք ասել ու մինչև կլսենք ձեր բոլորի որոշումը։ Մենք, քանի որ դարձել ենք ընկերուներ, ինչի համար Հայկո, քեզ շատ շնորհակալ ենք, քանի որ մեզ դրեցիր միասին, մենք ստրես ենք տան, իհարկե, որ մենք միասին ենք, բայց ընկերությունը մեր կլինի հավերժ։ Կարինե ջան, մենք էլ ենք ստրես տանում, երբ դուք միասին եք։ Ու քանի որ Նաիրան միշտ գալիս է իմ համերգներին եւ ինձ բերում է ծաղիկներ, այսօր ես առիթը չեմ ուզում բաց թողնեմ։ Եվ ուզում եմ Նաիրային ինքը շնորհավորեմ։ Եվ այստեղ երգում ենք մյուս երգը, չէ՞ որ դու ինձ բերում ես, ես քո համար գժվում եմ։ Սա իսկական սեր է։ Լավ ճաշակ ունես, հետ մեկ։ Երկուսն էլ հոմենակ դու չես ծաղի կարել։ Հայկ, դու ծաղիկ չունես։ Я выбирала по росту розу, честно говоря. Я так и поняла, спасибо. Вот, по росту. Но в отличие от тебя, рост этой розы прекратился, в отличие от твоего творческого роста. А потом, ну ты знаешь, кто это, мы не будем, это наш такой интимный секрет. Это наш интимный секрет. Но у нас есть две фразы для тебя. Ты мне очень нравишься. Обой. Друзья. Մենք պետք է լսենք ձեզ, Սոնա։ Երեխեք, իսկականից շատ շնորհակալ եմ այս էմոցիայի, այս այն երկուսը տել էներգետիկայով լի, կապ չունի ասում է ցիժլավես, լիղկավես, հասկանում ես, այս էնա, որ ստեղից նիհար մարդ չէ, դարակայը, մի տոժը ցիժլավես, ты чё? Подожди, секунду. Гидес, Эморасма Бонса, Ева, когда сказала мальчику, как с худого мальчика выходит, ты выходит, понимаешь, ты очень нежная, ты танцуешь, я знаю, ты вообще огонь какой-то, да, из тебя с этой худой принцессы выходит вот это, вообще не хочу даже петь сейчас, потому что ты меня очень убедила, очень, а ты моя хорошая, я не знаю, ты энергайзер такой, взрывоопасный такой. У эсеркусит мяцнеле эгав аэт чишт шоу, чишт вичак, вор гидекс, вор кара лини сэнс. Эркусит зайнера айсэнс контрасти мэнч. Բայց այնքան գարմոնի սենց վիճակ եղավ ինձ համար, շատ ապասներ սենց բաներ անել, բայց ինձ դա լրիվ եմ, որ ասմա, սնիմայու շլյապու, the best. Շնորհակալություն, Սոնա, ինձ թվում է Հայկոն որոշեց առաջ կտրուկ լինել եւ մեզ միանգամից տեղափոխեց մյուս փուլ, որը նոկաուտը պետք է լինի։ Մենք այսօր նոկաուտի մեջ ենք։ Շարունակենք լսել, ես կարող եմ ասել Նաիրա Մոնսերատ եւ Կարինե Բրաուն, որովհետեւ այդպեսի միքսեր բեմում եւ արիվաս լսում ենք ձեզ։ Сейчас, наверное, смертельный номер будет просто. Բոլորը գիտեն, որ ես
Я сейчас пока скажу эти две фразы, попробую, я похудею. Колоры гиден, бор ес лав хайрен чем хосум. Байц хима, ес узумем асем хайрен. Ес шат лав хишумем дзер еркере мия мисарач. Правильно сказала? Ева шат тихо. И... Иногда буду прерываться. Я повернулась и к тебе, потому что вы были the best. Хима, есть чигидем. Кого? Талнаха патвуцюне. Ага. Че, есть контрам ереви. Ага, вот это вот было. Байс есть узумем и банасем. Айсор, хима, айстех, хахтанака, артен. Зерне. Есть шашшнор говорумем, воровитев дук астререк. Гима. Вау. Менг дерунек па, ворпези որոշենք, թե ում ենք փախցնում Հայկոից, բայց նախքան այդ լսենք Արմեն Մարտիրոսյանին։ Ես ասում եմ, Եվան հայերեն խոսումա չէին հավատում ես մարդը, խնդրեմ, համոզվեցիք, գաղտնիքը բացեցիք, ահա երաժշտության ուժը, ահա արվեստի ուժը, տեսակ ինչ տեղի ունեցավ, մարդը լեզու սովորեց մի ակնթարթում, երեխեք ջան, ինչ էլ լինի Հայկոյի որոշումը, ուր էլ գնա, ուր էլ տանի ձեր Հայաստանի ձայնի, որը որ քիչ առաջ դարձավ ձեր նվերների շնորհիվ Պոլոչու ձեզ մի պահ, հետո նորից դարձավ Հայաստանի ձայն, ուր էլ գնա ձեր ճանապարհ այս նախագծի մեջ, հիշեք մի բան, որ դուք բեմի վրա ստեղծեցիք մի արվեստի նմուշ, որը մշտականապես կմնա այս նախագծի պատմության մեջ միանշանակ։ Եվ Հայկո, ես գիտեի մեր մեջ մենակ ես եմ մայեստրո, բայց ոնց որ դու ես։ Մի բուրազգենք, ուղակի Հայկո ջան, ուղակի գլխարկս հանում եմ քո արած աշխատանքի մասին։ Գեցեք, երեխեք, շարունակեք այս գաղափարը, որտեվ ես սենց բաների խենթ եմ, ես չէի պատկերացնում, որ ինչ-որ բան կլինի, որ ես կզարմանամ Հայաստանի ձայնում, Հայաստանում, այստեղից։ Հա, ես շատերին շատ համպագորգոր բաներ եմ ասել, բայց դե մեկ-մեկ այս լույսերի բաների տակ, ասենք, ակայժն հետ փակում ես թերությունների վրա, բայց որ ինձ ստիպեք, որ ես ուզենամ թռչել, այդ շատ դժվար է, կեցեք։ Ամենա հետաքրքիրն այն է, որ This is a man's world երգի միջոցով երկու հրաշք աղջիկները կարողացան ապացուցել, որ այդ երգի մեջ այդ միակ սխալ արտահայտությունն է, բայց շարունակենք եւ վերջապես Հայկ հասել ենք ձեզ, դուք եք մարզիչը եւ դուք պետք է ասեք ձեր հեղինակավոր խոսքը։ Հասկանում եք, չէ ինձ համար ինչ դժվար պահ, բայց Եվան այսպես տպավորություն է, որ ես ճահճի մեջ եմ եւ Եվան իր ձեռքով ինձ հանեց։ Շնորհակալություն Եվ ջան քեզ դրա համար, ես քեզ որպես ընկեր շատ սիրում եմ, բայց այսօր առավելագույն մի բան արեցիր ինձ համար, շատ շնորհակալ եմ, որովհետեւ իրոք այս արտիստներին չի կարելի կորցնել, երբ որ ես այս դուետը ստացվեց այնպես, որ ոնց որ ես չդնեի, ոնց որ վերևից մեկը ասեր, այս երկու արտիստները պետք է իրար հետ երկեն։ Ընտրելով Նայրային, ես երկար մտածում էի, անզուգական է, չկա սենց բան, ես գժվում եմ իրա երկելու համար, բայց ես ինչ պետք է անեմ իրա հետ Հայաստանի ձայնում, այսինքն ինչ գործեր պետք է տամ եւ ինչ պետք է լինի, բայց իրոք բացի նրանցից Աստված էլ ինձ օգնեց եւ այսօր մենք տեսանք հրաշք համար, ես ես շատ սիրում եմ, դուք իրոք աստղեր եք, տեսեք ինչ խոսքեր հնչեց իմ սիրելի ընկերների կողմից, իրանք իրոք այդ սրտից էին խոսում, որովհետև տենց բաները ոչ մեկի ուղակի չեն ասում, էլի։ Քանի որ մյուս արտիստը, որին չեմ ընտրելու, արդեն փրկված է եւ ես համոզված եմ այն արտիստը, որը կգնա իմ սիրելի Եվայի մոտ,
Անկամ Мне всё равно, я их могу обеих забрать. Ես գիտեմ, դե իրենցից եւ ջան, ինձ ծում է իրենցից երկուսն էլ պոտենցիալ Հայաստանի ձայնը հաղթող են, որովհետեւ ստեղ գժություն է կանգնած մի հատ։ Անդեղ կանգնած է մի մարդ, որը, չգիտեմ, ով է ասել, որ Հայաստանի ձայնը չի կարող կլասիկ վոկալով մեկը հաղթել, տենց բան չկա, որովհետև The Voice ձայն և ձայնը կարող է լինել տարբեր ոճերում։ Նաժա, ես քեզ շատ սիրում եմ, դու այսօր շատ գեղեցիկ ես, այսօր իմ տրամադրությունը Եվան բացել է, որովհետև ինձ թվում էր ես հիմա լացելու եմ, բայց ամեն ինչ օքեյ է։ Ամենահետաքրքիր պահը հիմա է, երբ մենք պետք է հասկանանք, թե Եվային ինչ կարգի լավություն ես անելու։ Շատ գեղեցիկ լավություն է լինելու Եվային, որովհետև ես ուզում եմ Հայաստանի ձայնը իմ թմում շարունակել Նաիրայի հետ, բայց համոզված եմ, որ Կարինան դառնալու է հաղթող Հայաստանի ձայնը։ Նաիրա Ազատյան Մայքոյի թիմից և Կարինե Հարուստանյան Եվայի բազի թիմից։ Ապարենք, Նաիրա Ազատյան, համեցեք Հայկոյի մոտ։ Շնորհակալ եմ շատ այս տոնի համար։ Просто нет слов. Одни эмоции. Спасибо всем, всем, всем. Вас так много в Москве здесь, которые переживают, любят, молятся. Это мощный тыл, я всегда ощущаю. Спасибо Айко. Это вот без кокетства действительно неожиданный выбор. Самое главное, что мою соперницу прямо... Нет, она не соперница, моя подруга сразу со сцены забрали, и я не успела расстроиться и поплакать. И мы полны решимости продолжать. Какой чудесный проект. Լավ, Կարինե, իհարկե հույզերը շատ են եւ պատկերացնում եմ ինչ եք հիմա դուք զգում։ Արդեն կատարված է ընտրությունը եւ Արիվասը նախապես առանց որոշելու թե ում է Հայկոն հանելու ու ում է թողնելու նախագծում արդեն իր ընտրությունն արել էր։ Ձեր խոսքը պարզապես որպես ասած։ Ուրեմն, անկեղծ ասած խոսքերի պատրաստով, բայց այնքան հուզված եմ հիմա այս ապրումներից, որ խոսքերս մոռացել եմ, դրա համար հիմա տեղում ասեմ, անչափ շնորհակալ եմ բոլորիցդ։ Ձեզանից յուրաքանչյուրը հոյակապ երաժիշտ, հոյակապ անձնավորություն, սկսված դեռ առաջին քուիր լսումներից, շնորհակալ եմ, որ 4-ը պատտվեցիք։ Ես այդ օրը ինձ զգում եմ Աշխարյամնա Երջանիկ, երգչուհին։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն Հայկո, քեզ հետ անցկացրած յուրաքանչյուր Ռոպեն Հայաստանի ձայնում, դա ինձ համար շատ կարևոր մաստեր կլաս էր։ Ես անչափ սիրում եմ քեզ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորից, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ ենք նախագծի բոլոր կազմակերպիչներից եւ իհարկե մեր երաժիշտներից։ Իրանց գործը շատ բարդ է։ Եվ ես սիրով գալիս եմ քեզ մոտ, Եվա։ Սա ամենագեղեցիկ կոնտրաստներից մեկն է։